Ես շատ ծանր վիճակով վերահասրել եմ այստեղ, այսօր արդեն 7-րդ օրն է, շատ առողջ եմ արդեն, մի խոսքով այնքան հոգատարություն եմ ցուցաբերում, ոնց որ մարդ իր ընտանիքում լինի։ 5 օր պարկել եմ վերակենդանացման բաժինը։ Բոլորը պետք է զգուշ լինեն, դե մինչև հիվանդանան ես զգուշ չէի, ասեմ ձեզ։ Տրանսպորտ նստում էի, դիմակ չէի դնում, ասում եմ դե ինչ պետք լինի, բայց չգիտեմ որտեղից կպա։ Բժիշկները մարդու կյանք են փրկում, կյանք։ Ես բժիշկների ցավը տան եմ, կյանքին մեռնում, աստու ձեռքը իրաց գլխի տան փակացել եմ։ Ես հիմի ձեռքով եկել եմ, առողջ եմ։ Ես աշխատում եմ հիվանդանոցում և չնայած նրան, որ ես անհատական պաշտպանից միջոցներ շատ լավ կրում էի և շատ զգուշավոր էի, և որ 24 ժամ հերթապահում ես, բնական է հոգնածությունը կերակշռում է, և հնարավոր է, որ եղել է ինչ-որ վրիպակ, և ես վարակվել եմ։ Միգուցե ես մեր չարչարանքն էլ հենց նրա համար է, որպեսզի ուրիշների համար ստապվելու ինչ-որ մի կոչնակ լինի, ահազանգ լինի, որպեսզի մարդիկ ավելի գիտակցեն, ավելի ըմբռնումով մոտենան այս իրավիճակին, ավելի ստապ ուղեղով, ավելի ստապ քայլերով իրանց ընթացքը շարադրեն։ Թող բոլորը զգուշանան, տանից դուրս չգան, պահպանեն սոցիալական հեռավորությունը, պահպանեն մաքրությունը, լսեն գործի գիտակներին։ Մարդկանց մնում է միայն հետևել խորհուրդներին, հետևել, որպես իրենք չհիվանդանան, իրենց հարազատը չհիվանդանան, իրենց հարազատներից մեկի կորուստը չունենան։ Այսօր արդեն եղավ 20 օր, որ ես տանը չեմ, ես հասկանում եմ դժվարա դուրս չգալ տանից, բայց ժողովուրդը պետք է հասկանա մի բան, որ մենք էլ ենք ուզում տուն գնանք, մենք էլ ենք ուզում մեր հարազատներին տեսնենք, կարոտենք։ 2 խնդիր ես այս պահին կարող եմ նշեմ իմ համար, որոնցից առաջին է իհարկե ինչպես բոլորիս համար մեր ընտանիքների կարոտն է, և երկրորդը դա կարոտն է իմ մասնագիտականի, իմ վիրահատությունների հանդեպ։ Հուսամ շատ շուտով մենք կարողանանք հաղթահարել այս ամեն ինչը և կվերադառնանք ամեն մեկս մեր սիրած աշխատանքին։ Յուրաքանչյուր ապակիված պացիենտի հետ ամբողջ թիմը և յուրաքանչյուրը զյուրովի վերաբերում է այդ պատմությունը նրա այստեղ անցած, և յուրաքանչյուրիս համար դա մեծ հաղթանակ է։ Յուրաքանչյուրի ժպիտը, յուրաքանչյուրի կյանք վերադառնալը մեզ ավելի է քաջալերում և այսպես մոտիվացնում ավելի շարունակական և լավ աշխատանքին։ Ես հիմա այլ եմ մտածում, որ եթե ես առողջանամ, կկարողանամ աշխատել և կուզենամ աշխատել ու օգնել մարդկանց։ Թող բոլորը կամքի ուժ ունենան, ապաքինվեն, վերադառնան իրենց ընտանիքները, ընտանիքներին ուրախացնեն։ Այսօր ինքը ձեր է։ Մի բան, որ հաղթելու ենք, դա անխուսափ է ու ամեն առումով, և առողջության, և տնտեսության, և երկրի զորացման, ամեն առումով հաղթելու ենք։ Շատ, երևի մի 72 տարի կա։